ով է հայկական սոխակ, աշխարհում ում են ասում հայկական սոխակ։ Գոհար Գասպարյան։ Հա, տեսնում եք։ Մի ամբողջ աշխարհում գիտեն, չէ՞, եթե մենք ասում ենք հայկական սոխակ, մենք գիտենք Գոհար Գասպարյան, բայց մենք հայկական սոխակ ունեինք 1890 թվականին։ 1890 թվականին այս կնոջը արևելքի եւ հայկական սոխակ էին ասում։ Թամարային ասում էին արևելքի ծիծեռնակ, այս կնոջն ասում էին հայկական սոխակ, առաջին անգամ են այս կնոջը ասել հայկական սոխակ, առաջին հայ օպերային երգչուհին Նադեժդա Պապայան։ Այս կնոջ մասին մեր կարծեմ չեմ հիշում այս բանը, էլ Պապայան թե Պապյան։ Պապայան։ Հա, ինձ թվաց Հասմիկ Պապյանի գուցե։ Չէ, չէ, չէ։ Նադեժդա Պապայան բավականին դրամատիկ, ողբերգական ճակատագիր ունեցավ, սպանեցին նրան տակավին երիտասարդ, մի քանի կոպեկի համար, այսպես ուղղակի, բայց երբ որ նայում